Շնորհակալ եմ, պարոն նախագահ։ Իրական ես արդից օգտվելով ուզում եմ մի քիչ ավելի լայնացնել երկխոսությունը։ Գիտեք, սենց առանձին кейսերով քննարկումներ իրականացնելով մենք խնդիրը չենք լուծի։ Մենք բոլորս անընդհատ պնդում ենք, որ կա ատելության մթնոլորտ եւ այլն, բայց ատելության մթնոլորտը միակողմանի չի եւ ատելության մթնոլորտը գեներացվում է իրականում։ Ես ցավում եմ, պարոն Արծվիկ Մինասյան, ես ձեզ այդքան հարգելով սպասում էի նմանատիպ քննարկմանը ԵԽԵՄ-ի կողմից կազմակերպված, որտեղ միջայլոց ես ինքս բարձրացրել եմ արցախցիների հանդեպ խտրական վերաբերմունքը, դուք ներկա չէիք, բայց այդտեղ իրականում սենց շատ կառուցվածքային քննարկումներ եղան։ Ինչի մասն է խոսքը, լրագրողների ազատությունը այսօր աճել է, բավականին աճել է, բայց ցանկացած ազատություն եւ իրավունքներ պետք է ունենան պարտականություններ։ Okay, չկան լրագրողական առանձին էթիկայի կանոններ, ՅՈՒՆԵՍԿՕ-ն ունի։ Եկեք նայենք ՅՈՒՆԵՍԿՕ-ն ինչ է ասում, կամ ինչ գործիքա կազմերից է առաջարկում հեռու մնալ։ Առաջին հերթին ՅՈՒՆԵՍԿՕ-ն պնդում է, որ լրատվությունը այդ հանրային բարիք է եւ ուղղված չպետք է լինի ինչ որ մեկի շահերի սպասարկմանը։ Եվ երկրորդ բանը, որ պնդում է, այդ այնա, որ ատելության խոսքը եւ այսինքն լրատվամիջոցը պատասխանատու է իր փոխանցած ինֆորմացիայի եւ իր փոխանցած խոսքի համար։ Իսկ այստեղ ընդհակառակը, ուրեմն ինչա տեղի ունեմ, վերցնում ենք սենսացիոնիզմի հետևից գնալով, ես այսօր հատուկ նայում էի այդ նույն լրագրողի ներկայացրած վիդեոների վերնագրերը։ Բոլորը ընտրված են կոնկրետ խոսքից այն հատվածները, որոնք ավելի սենսացիոն են, վիրավորական են, վիրավորում են կոնկրետ խավի, կոնկրետ բանի, սա կարա լինի հետևանք, օրինակ, այսօրվա մեր քննարկումը, իհարկե կարա լինի։ Մյուս բանը, երբ որ մենք փորձում ենք դրամատիզացնելու խաթեր, մտնում ենք մարդու անձնային դաշտ, կա լիքը սենց նյութեր, լիքը կա, զոհված երեխայի նկարը իր բանի կողմ եւ էլ ավելի, նույնիսկ ընտանեկան բռնությունների մասով եւ այլն։ Մյուս մասը, այդ նույն լրատվականներից, օրինակ ես սպասում եի, որ իրանք գոնե առանցքային բռնության մասով իրանք մեր կողքին կանգնած են լինելու, բայց շատ վառ օրինակ էր, օրինակ ընտանեկան բռնության մասին օրենքի քննարկումը, տեսանք թե լրատվականները ով չանդրադարձավ ընդհանրապես, իսկ ով անդրադարձավ ինչ ենթատեքստով։ Խոսում ենք victim blaming-ից օրինակը ես բերեցի, շատ վառ օրինակ, երբ որ ծեծում են լրագրողին, այնինչ լինում են падգամավորներ, որոնք փորձում են հիմնավորեն, թե ինչի համար են ծեծել։ Խոսում ենք մարդկանց արժանապատվությունից, բայց հենց 3 կամ 3 չառաջորը սրբազանը իրան թույլ է տալի կպնելու, վիրավորելու մարդկանց թոռներին, երեխաներին, կանանց, ամուսիններին եւ այլն, ու լրագրողը հրճվանքով այդ վիդեոն տարածում, ինքն էլ կողքից կոմենտներ անելով։ Սա կարա լինի այսօրվա հետևանք, կարա լինի։ Ու ես այս ամեն ինչի լուծումը գտնում եմ ինստիտուցիոնալ մոտեցման մեջ։ Մենք պիտի համագործակցենք, պիտի լինեն երկուստեք էթիկայի կանոններ։ Եթե մի կողմը չունի էթիկայի կանոններ, մենք սենց առանձին քեյսերով տեղ չենք հասնելու։ Շնորհակալ եմ։